Շատ բարի, շնորհակալություն պարոն Զաքարյան։ Ոնց որ այդ պրակտիկան ունենք, հիմա կոնկրետ դեպքով չեմ կարող պատասխանեմ, թե եթե քաղաքացիները դիմել են ու ինչի արձագանք չի եղել։ Հարակից զեկուցող իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մարատ Թոխյան։ Շնորհակալություն պարոն քաղաքապետ, հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Շնորհակալություն, եզրափակիչ ելույթ պարոն Ավինյան։ Շնորհակալ պարոն քաղաքապետ, ես կարող անվտանգության հարցը բարձրաձայնվեց։ Տեսեք, Երևանում մենք ունենք մոտավորապես 120 երրորդ և չորրորդ կարգի վթարային շենքեր։ Եվ բացի նրանից, որ համապատասխան մարմիններ, և ես համաձայն եմ միանշանակ, որ չի կարող 2021 թվականին կառուցված դպրոցի տանիքը կամինք շի տանի, դա անտրամաբանական է, դա նշանակում է, որ այդտեղ խնդիր կա, այդ ծրագրում խնդիր է եղել։ Բայց ընդհանուր առմամբ մենք այս պահին ունենք 120 երրորդ և չորրորդ կարգի վթարային շենքեր։ Եվ օրինակ հիմա, մինչև այս վերջերս, ենթադրում եմ քաղաքաշինության վարչություն, պարոն Մաչյանի մոտ, մինչև օրս գնում են մարդիկ, որոնք ուզում են Երևանի կենտրոնի բակում 23 հարգանի շենք կառուցեն։ Այնա հսկայական դաշտում ենք, 120 շենք կա, որոնք որ վթարային են։ Եկեք հլը մեր դրանց անդրադառնանք, հասկանանք դրանք ոնց են քանդում նոր շենքեր սարքում, այդ ժողովրդին տեղավորում, այսինքն այս տեսակ ծրագրերի վրա պետք է կենտրոնացնենք ուղղությունը, օրինակ մեր շինարարների, և այս ձևով նաև համագործակցելով մասնավորի հետ։ Մենք շատ անվտանգային հարցեր կլուծենք։ Ինչ վերաբերում է ծառերին և նրանց նկատմամբ ուշադիր լինելուն, կարծում եմ դա առանձին մի հատ խոսակցություն է, որ պարոն Բեգոյանի հետ մենք ունենանք։ Շնորհակալ եմ։ Շատ բարի, շնորհակալություն։